Նախագաբակ Օսահակյան այսօր ընդունել է Ստարքի ընկերության ներկայացուցիչներին եւ քննարկել նրանց հետ առողջապահության ոլորտում մի շարք ծրագրերի իրականացմանն առնչվող հարցեր։ Ինչպես հայտնում են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, նախագահ Սահակյանը երախտագիտություն է հայտնել ընկերությանը Արցախում բարեգործական ծրագրերի իրականացման համար, նշելով, որ դրանք պահանջված են ու կարևոր։ Հանդիպանը մասնակցում են առողջապահության նախարար Արայիկ Բաղարյանը, Արաբկիր Միացյալ Մանկական Բարեգործական Հիմնադրամի հիմնադիր Արա Բաբլոյանը, պաշտոնատար Այլան Զինգ.